Աստված կբացի դռներ, որոնք դեռ ոչ ոք չի կարողացել բաց անել։ Նա կբացի այնպիսի դռներ քո կյանքում, որ դու կզարմանաս, կլուծվեն հարցեր, որոնք դեռ ոչ մեկ չի կարողացել լուծել։ Այս սա է Աստված անում մարդու կյանքում, ով շարունակում է մինչև վերջ հավատալ, մինչև վերջ ապավինել, անգամ այն ժամանակ, երբ որ արդեն անդունդ է դիմացդ, երբ որ բան չկա վստահելու, ինչ որ մի բան չկա, որից կարող ես կախվել, օգտվել, բռնվել, ոչինչ, այլ միայն վստահություն դեպի Աստված։ Եվ մի փոքր ժամանակ անց հանկարծակի բացում է դռները Աստված, եւ դու տեսնում Поверните направо, в тоннель. Աստված օրհնի քեզ։